Սարո, այս փողերը մեր փողերը չեն։ Պետք է այս փողից ազատվենք, էսի մեզ փորձանքի ա բերելու։ Ի դեպ կարող ես շնորհավորել։ Ես փող եմ գտել։ Գտել ես, լավ ես արել, գնա վայելի։ Դրանց փողերը գողացված, կրիմինալ ու կեղտոտ փողեր են։ Ուզում եք լավ տուն ունենաք, լավ հագնվեք, լավ ուտելիքներ ուտեք, ընտանիք կազմեք, երեխեք ունենաք, տարվա մեջ մի երկու անգամ գնաք հանգստանաք, գաք, մի խոսքով լավ ավտոներ քշեք, լավ ապրեք, էլի, ուզում եք։ Վաո, ռիլի։ Այդ դու գոնե պատկերացնում ես, շկակապ խմեմ։ Բողերը սուրը գող, գոր։ Ինչ գոր, հը, ինչ գոր, հազար անգամ ասեցի, ես Միհրան եմ, անունս Միհրան է, Միհրան Ծառուկյանն եմ ես։ Ծանոթացի, իրանք էլ Ինգա ու Անուշ Արշակյաններ։ Դուք այսքան ինֆորմացիա որտեղ ես գիտեք։ Ամենամեծ իմ երազանքը կատարվեց, հիմա դու քո տեղում ես, իմ սրտի մեջ տեղում ես, ասա ինչպես դա պատահեց։ Փող չկա, երեքշաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։